Հենց Հայաստանն է այսօր ենթարկվել հարձակման, նրա տարածքը ներխուժել են, ոչնչացրել քաղաքացիական ենթակառուցվածքները։ Եվրախորհրդարանի պաշտպանության հարցերով հանձնաժողովի հանդիպմանը հայտարարել է Հարավային Կովկասի եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվոգլարը։ Սեպտեմբերի 13-ին եւ 14-ին լուրջ բախումներ տեղի ունեցան։ Դա ամենալուրջ էսկալացիան էր 2020 թվականի հրադադարից ի վեր։ Այս զարգացումները գրավեցին միջազգային հանրության ուշադրությունը, որը ջանքեր է գործադրում երաշխավորելու, որ ռազմական գործողությունները չվերսկսվեն, հաստատվի կայունություն եւ շարունակվեն քաղաքական բանակցությունները։ Գլարն անդրադարձել է համացանցում շրջանառվող պատերազմական հանցագործությունների տեսանյութերին, կոչ արել համապարփակ հետաքննություն անցկացնել։ Միաժամանակ հույս հայտնել, որ Ադրբեջանի իշխանությունները ամենայն լրջությամբ կուսումնասիրեն հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերը։ Անհնար է անպատիժ մնացած հանցագործությունների վրա խաղաղություն կառուցել։ Ավելի վաղ շրջանի այլ տեսանյութերը են ի հայտ եկել, դրանք նույնպես պետք է ուսումնասիրվեն։ Հարկ է նշել, որ դեռևս 1990-ականներից հազարավոր մարդիկ, թե ադրբեջանցիներ, թե հայեր, անհետ կորել են։ Այս հարցն էլ պետք է լուծվի։ Կոչ են կանում կողմերին շարունակել խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումները, քանի որ այլ ընտրանք չկա։ Հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչը մտահոգություն է հայտնել, իրավիճակը ծայրահեղ վտանգավոր է։ Նա ընդգծել է, որ Եվրամիությունը պետք է օգնի Հայաստանին եւ Ադրբեջանին հաղթահարել իրավիճակը եւ հասնել արդար խաղաղության, որը երկու ժողովուրդները նույնպես կհամարեն արդար։ Դեռ շատ հարցեր պետք է լուծվեն, հեշտ չէ։ Եվրոպական միությունը պետք է ներգրավված մնա, քանի որ անկեղծ ասած այժմ այնքան էլ շատ միջազգային դերակատարներ չկան, որոնք կարող են անել այն, ինչ կարող ենք մենք։ Մենք նաեւ կարևորում ենք միացյալ նահանգների հետ ջանքերի համակարգումը, ինչ վերաբերում է Ռուսաստանին, Մոսկվայի հետ կապի որոշակի խողովակներ կան, սակայն Ուկրաինայում պատերազմը շատ է բարդացրել Ռուսաստանի հետ աշխատանքը։ Ինչ վերաբերում է հաղորդակցությունների ապաշրջափակմանը, Կլարն ընդգծել է, Նախիջևանի եւ Ադրբեջանի մնացած հատվածի միջև ավտոմոբիլային եւ երկաթուղային հաղորդակցությունը կարող է հաստատվել միայն, երբ բոլորի համար հստակ լինի, որ այդ ճանապարհները Հայաստանի ինքնիշխան տարածքի մաս են։ Նրա խոսքով այդ հարցը համաձայնեցվել է Բրյուսելում մայիսի 22-ին։ Բացման խոսքից հետո Կլարին ընդդիմել Եվրախորհրդարանի մի շարք պատգամավորներ, քննադատել Հայաստանի դեմ Ադրբեջանի գործողությունները։ Հայաստանի հարցերով հիմնական զեկուցող Անդրեյ Կովաչևը մասնավորապես տեղեկացրել է, որ Ադրբեջանի հարցով հիմնական զեկուցող Ժելանազովկոյի հետ համատեղ զեկույց են մշակում տարածաշրջանում իրավիճակի մասին։ Նա հավելել է, որ մյուս շաբաթ հնարավոր է այցելի Հայաստան։ Ես այս ամենին հետևում եմ շուրջ 15 տարի։ Մեծ հույսեր ենք ունեցել, նաև մեծ հիասթափություններ։ Դեռևս հավատում եմ Մինսկի խմբին, պետք է փորձենք խաղաղություն հաստատել երկու ժողովուրդների միջև։ Երիտասարդ սերունդը պետք է ապրի այդ տարածաշրջանում, նրանք խաղաղության կարիք ունեն։ Կարևոր է նաև ռազմագերիների հարցը, նրանք պետք է հայրենադարձվեն։ Կլարն արձագանքել է Կովաչևի նկատառումներին։ Մինսկի խումբը իրավականորեն շարունակում է իր գոյությունը։ Ճիշտ է, Ադրբեջանն այս ձևաչափը կենսունակ չի համարում, բայց կարևորն այն է, որ միջազգային հանրությունը Հայաստանին եւ Ադրբեջանին օգնում է շարժվել դեպի խաղաղություն։ Եվրախորհրդարանի մեկ այլ պատգամավոր, Քերեն Մելքյորն էլ պնդել է, նախորդ 30 տարվա ընթացքում Եվրամիությունը բավականաչափ ջանք չի գործադրել հակամարտությունը կարգավորելու համար։ Մենք պետք է ավելի երկարաժամկետ ծրագիր ունենանք տարածաշրջանում, ավելի երկարաժամկետ, քան Հայաստան-Ադրբեջան սահմանին երկու ամիս տևողությամբ քաղաքացիական առաքելություն տեղակայելը։ Մենք նաև պետք է տարածաշրջանում ռուսական ուժերի եւ եվրոպական ջանքերի լիակատար հավասարակշռություն ապահովենք։ Եվրախորհրդարանի պաշտպանության հարցերով հանձնաժողովի նիստին անդրադարձ է եղել նաև մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանմանը։ Տոյվոկլարն ընդգծել է պատմական օբյեկտների պահպանման եւ նորավերածությունների կանխման կարեւորությունը։ We have seen the destruction of Armenian Մենք տեսել ենք, ինչպես է ոչնչացվում հայկական մշակութային ժառանգությունը Նախիջևանում։ Նման բան չպետք է լիներ, դա չի կարող արդարացվել։ Ավերվել են նաև ադրբեջանական գերեզմաններ, բայց դա իրավունք չի տալիս ոչնչացնել հայկական ժառանգությունը։ Կլարը հատուկ շեշտել է Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման անհրաժեշտությունը, ընդգծել Արցախահայության իրավունքներն ու անվտանգությունը պետք է ապահովվեն։ Լեռնային Ղարաբաղում հայերի իրավունքներն ու անվտանգությունը պետք է երաշխավորվեն, ապահովվի ներառականություն ու թափանցիկություն։ Ղարաբաղի հայությունը պետք է զգա, որ ձեռքբերված պայմանավորվածություններն ապահովում են տեղում իր անվտանգությունը։ Պաշտպանության հարցերով հանձնաժողովի նիստն ամփոփել է Եվրախորհրդարանի պատգամավոր Նատալի Լուազոն։ Սեպտեմբերին Հայաստանի տարածքում տեղի ունեցածը ևս մեկ անգամ ապացուցեց. Ադրբեջանում տիրում է ավտորիտար ռեժիմը, Հայաստանում ժողովրդավարությունը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։